Թեհրանում հանդիպել են Իրանի արտաքին գործերի նախարարի պաշտոնակատար Ալի Բաղերին եւ Ռուսաստանի արտգործնախարարի Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման հարցով հատուկ ներկայացուցիչ Իգոր Խովաևը։ Իրանական կողմի տվյալով զրուցակիցներն անդրադարձել են տարածաշրջանային եւ միջազգային զարգացումներին։ Իրանի արտգործնախարարի պաշտոնակատարը նշել է, որ Կովկասյան տարածաշրջանը Թեհրանի եւ Մոսկվայի ազգային շահերի ու անվտանգության գոտին է։ Բաղերին ընդգծել է տարածաշրջանում երկու երկրների գործակցության անհրաժեշտությունը։ Նա հայտարարել է հակամարտությունների խաղաղ կարգավորման անհրաժեշտության մասին, նշելով, որ Կովկասյան տարածաշրջանում այժմ կարևոր եւ զգայուն գործընթացներ են ծավալվում։ Միաժամանակ նա անընդունելի է համարել արտաքին միջամտության աճի միտումը։ Այս ամենի ֆոնին Իրանի եւ Ռուսաստանի պաշտոնյաների միջև ռազմավարական համակարգում եւ մշտական խորհրդակցություններ են անհրաժեշտ։ Այդ առումով կարևոր է առավելագույնս գործարկել տարածաշրջանային մեխանիզմները, օրինակ 3+3 ձևաչափը, լուծելու տարածաշրջանի խնդիրները, ընդգծել է Բաղերին, կարևորել նաեւ տարածաշրջանային գործակցության ընդլայնումը։ Խովաևն իր հերթին ներկայացրել է Հարավային Կովկասում խաղաղության եւ կայունության հաստատման ուղղությամբ Ռուսաստանի դիվանագիտական ջանքերը, ընդգծելով տարածաշրջանում զարգացումների վերաբերյալ Մոսկվայի եւ Թեհրանի միջև սերտ եւ շարունակական փոխգործակցության եւ համակարգման անհրաժեշտությունը արտատարածաշրջանային դերակատարների միջամտությանը հակազդելու համար։ Շվեյցարիայում հունիսի 15-ից 16-ն անցկացված Ուկրաինայի խաղաղության գագաթնաժողովի արդյունքներով ամփոփիչ կոմյունիկե է ընդունվել։ Ուկրաինայի նախագահի գրասենյակի տվյալով միջոցառմանը մասնակցած ավելի քան 100 երկրի եւ միջազգային կազմակերպության ներկայացուցիչները քննարկել են Ուկրաինայում միջազգային իրավունքին համապատասխան, համապարփակ եւ արդար խաղաղության հիմքեր ստեղծելու ուղիները։ Ըստ փաստաթղթի, մասնակիցները հաստատել են հանձնառությունը զերծ մնալու ցանկացած պետության տարածքային ամբողջականության կամ քաղաքական անկախության դեմ ուժի կիրառումից կամ կիրառման Բառնալիքից։ Ընդգծվել է, որ միջուկային էներգիայի ցանկացած օգտագործում պետք է լինի անվտանգ։ Ուկրաինայի ատոմային կայանները, մասնավորապես Զապորոժիայի ԱԷԿ-ը, պետք է ապահով գործեն Ուկրաինայի ինքնիշխան վերահսկողության եւ ատոմային էներգիայի միջազգային գործակալության սկզբունքներին համապատասխան։ Գագաթնաժողովի մասնակիցները կարևորել են Պարենային անվտանգությունը, առևտրային ապահով նավագնացության, Սև եւ Ազովի ծովերի նավահանգիստներ հասանելիության ապահովումը։ Նաեւ ընդգծվել է, որ բոլոր ռազմագերիները պետք է ազատ արձակվեն։ Անօրինական հանված ուկրաինացի երեխաները եւ Ուկրաինայի մյուս քաղաքացիները պետք է վերադարձվեն։ Հավատացած ենք, որ խաղաղության հասնելու համար պետք է բոլոր կողմերը երկխոսեն, ուստի որոշել ենք միջոցներ ձեռնարկել հետագայում ներգրավելու բոլոր կողմերի ներկայացուցիչներին, ասված է փաստաթղթում։ Ըստ շվեյցարական կողմի, գագաթնաժողովին մասնակցած երկրների եւ կազմակերպությունների մեծ մասը ստորագրել են եզրափակիչ հայտարարությունը։ Ուկրաինայի նախագահ Շվեյցարիայում տեղեկացրել է, որ առաջիկայում հնարավոր է խաղաղության երկրորդ համաժողով անցկացվի։ Վոլոդիմիր Զելենսկու խոսքով, եթե Մոսկվան համաձայնի մասնակցել դրան, կնշանակի, որ խաղաղություն է ուզում։ Ռուսաստանը կարող է հենց վաղը բանակցել մեզ հետ, եթե դուրս բերի զորքերը Ուկրաինայի տարածքից, ընդգծել է նա։ Ավելի վաղ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել էր, որ խաղաղության գագաթնաժողովում ձեռք բերված համաձայնությունների արդյունքներով դաշնակիցների հետ պետք է գործողությունների ծրագիր մշակվի, ինչից հետո այն կարող է փոխանցվել Մոսկվային։ Ուկրաինայի արտգործնախարարը եւս չի բացառել, որ Ռուսաստանը կարող է մասնակցել խաղաղության հաջորդ գագաթնաժողովին։ Դմիտրո Կուլեբայի խոսքով, պատերազմի ավարտի համար անհրաժեշտ է, որ բոլոր կողմերը հավաքվեն բանակցությունների սեղանի շուրջ։ Մինչ այդ պետք է անենք հնարավորը, որ Ուկրաինան ամրապնդի իր դիրքերը, թույլ չենք տա, որ Ռուսաստանը խոսի վերջնագրերի լեզվով, հավելել է դիվանագետը։ Շվեյցարիայի արտգործնախարարը հայտարարել է, որ Ուկրաինայում խաղաղության հարցով երկրորդ գագաթնաժողովը կարող է տեղի ունենալ մինչև Միացյալ Նահանգների նախագահական ընտրությունը, որը նախատեսված է նոեմբերին։ Իգնացիո Կասիսի խոսքով, դրա անցկացման վայրը եւ հստակ ամսաթիվը դեռ հայտնի չեն։ Նա համոզմունք է հայտնել, որ ինչ որ փուլում ռուսական կողմը պետք է միանա խաղաղության գործընթացին։ Նախարարը հավելել է, Ռուսաստանի նախագահը կարողանա մասնակցել համաժողովին, եթե այն անցկացվի Շվեյցարիայում, չնայած միջազգային քրեական դատարանի կալանքի օրդերին։ Միաժամանակ դիվանագետը նշել է, որ Ռուսաստանը կարող է զուգահեռ բանակցություններ վարել պատերազմի ավարտի շուրջ եւ այդ գործընթացը կարող է ղեկավարել Չինաստանը։ Ավելի վաղ Վլադիմիր Պուտինը ռազմական գործողությունների դադարեցման նոր պայմաններ էր առաջ քաշել։ Ուկրաինական զորքերի դուրսբերում Դոնեցկից, Լուգանսկից, Խերսոնի եւ Զապորոժիայի շրջանների ամբողջ տարածքներից։ Նաեւ Կրեմլի ղեկավարի խոսքով, Կիևը պետք է հրաժարվի ՆԱՏՕ-ին անդամակցության մտադրությունից, հայտարարի չեզոք ոչ միջուկային կարգավիճակ, ապառազմականացվի եւ ապազգայնականացվի։ Արևմուտքի հակառուսական պատժամիջոցներն էլ պետք է վերացվեն, Ղրիմը եւ Սևաստոպոլը ճանաչվեն Ռուսաստանի մաս։ Կիևը եւ նրա արևմտյան դաշնակիցներն անիրատեսական են որակել Մոսկվայի պահանջները։ Դիանա Գասպարյան, Լուրեր։